Ցանկացած ծնող երեխային ասում է փողոցում օտար մարդու հետ մի շփվի, դաժե կոնֆետը մի վերցրա, ոչ մի առնչություն մի ունեցի, ապահով փողոցն անցի, իսկ ինքը առանց մերը կողը նստած թույլտվություն հարցնելու երեխի հետ է սկսում բանավեճը եւ խորացնում է։ Եվ խորացնում է, եւ կողն էլ մի հատ խոհեմ մարդ չկա, որ ասի թարգի, էսի էդ տեղը չի։ Նախ կասեմ, որ պատերազմը վախացնելը ուղղակի շանտաժ է ժողովրդին, որը իրավունքը հաստատ չունեն իրանք, հաստատ չունեն։ Ու երևի մեկ էլ մտածում, որ խոսալու ուրիշ թեմա չունեն, երևի ժողովրդին վախացնում են ուղղակի պատերազմը, որովհետև ուրիշ բան այսօր 21 թվին պողպատե մուրճից էին խոսում, պողպատե չգիտեմ ինչից էին խոսում, մանդատից էին խոսում, որով ժողովուրդը էլի լցված մտածում էր, որ ինչ-որ բաներ կան։ Եկա հիմա խոսալու իրանք նյութ չունեն, թեմա չունեն։ Միակ բանը, որ ուզում են վախացնեն ուղղակի ժողովրդին, այդ վախացնեն ուղղակի խոսալու նյութ, խաղաղություն են ասում, բայց իրականում շանտաժ են անում ժողովրդին, որ վախենալով որոշ մարդիկ, որոնք չեն հասկանում ինչ է կատարվում, ուղղակի գնան իրանց ընտրեն։ Եվ երբ որ հակառակորդը դիրքային բարելավում է ունենում, մենք կրակոցների մասին չենք լսում, տեղեկություն չի տրվում, բայց դիրքային բարելավում է ունենում, սա ինչ է, սա պատերազմի նախապատրաստություն չէ։ Միանշանակ պատերազմի նախապատրաստություն է իրանց Մեր կողմից։ թուլացումն է։ Մեր մեջքն է թուլանում, ինչ է, որտեղ, որ երբ ցանկանան, էլի կգան, ոչ մի խոչընդոտ չունեն, իրանք են որոշում գան թե չգան, այ դա է խնդիրը։ Մինչև մենք ուժեղ չլինենք, խաղաղություն չի կարող լինի։ Թույլ մարդու հետ ո՞վ է խաղաղություն ունենում։ Երբ եթե մարդը թույլ է, ինչ ուզեն կար, մի բան ուզենանք, ասեն ստիպելով պետք է ուժեղ լինի, որ չվախենան այդ մարդուց, խաղաղություն Նկատի ունեք, որ հիմա ըստ էության սողացող պատերազմի մեջ ենք։ Հիմա մեր քարը չեմ կարծում, որ մենք թույլ ենք, ուղղակի մեզ տենց են քարոզում, մարդկանց վախացնում են ուղղակի, որ մենք թույլ ենք, էս ենք, այն ենք, սենց բաներ։ Կներեք։ Դե ասել է նորից իրա խոսքերն է։ Ասում էր տարին 12 ամիս էս ծառը ձուն է, մեզի պետք է, սա բարձունքները տվեց, Հայաստանը դիտակետման տակ է արդեն։ Էլը մի դե պայքարելը ո՞րն է։ Չէ, ամենաճիշտ բանն եմ ասում։ Դե հիմա դու սունեցիկը, որ ասում ես դիրքը տվիր, են դիրքը տվիր, բա դու ոնց ես պաշտպանվելու։ Բա այսօր եմ ասին իր ասեմ։ Բայց ինքը ասում էր մեզի պետք չի, դաժե այն Զանգելանը 30 կիլոմետր հետ բերեց Վապանի կողը։ Ասում էր Վաղարշակ Հարությանին ես բան եմ արել։ Ես եմ հրամանատվել, որ հետ գան այդտեղ։ Խի, հավա շուտ վերցնեն այդ Ղափանը կամ ասենք այն մնացած Սյունիքը։ Դուք անհետ կորածի հայր եք։ Ես տեսնում եմ, որ քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանը, օրինակ, խոնարհվում է զոհվածի տատի առաջ, հարգանք է ցույց տալիս անհետ կորածի ծնողի նկատմամբ, դա տեսախցիկների առաջ։ Ուզում եմ ռեալ իմանալ իրականությունը ինչպես է, պետությունը, օրինակ, այս ժամանակահատվածում ձեր կողքին ինչպես է եղել, ինչ մեխանիզմներով է եղել, ինչ քայլեր է արել, առհասարակ, նաև ձեր ոչ միայն ձեր որդու որոնողական աշխատանքների հետ կապված, այլև ձեր սոցիալական խնդիրների հետ կապված, հա։ Ոչ մի բան էլ հիմա չի մտածում։ Այն վաղ որ ասում ես, ճիշտ ես, այն որ տաք էր, ասենք նոր էր պատերազմը, այդ վաղ այդ մի քանի ամիսը եթե ընդունում էին, հյուրասիրում էին, թե վայ ծնողներ եք, իսկ մի մոռացել են։ Էլի նույն են ծնողն են։ Դե մի ասում են, արեք, տեղ տանք, նստեք, բան, չէ։ Նկատի ունի, որ Աննա Հակոբյանը մայրերին երևի, չէ, ընդունում էր, դա նկատի։ Էլ էր Էդ էլ էր։ բեմադրություն։ Էդ էլ էր, կամ ասենք ընդունում էին, բայց մի ոչ մի Ես, չեն ընդունում։ եթե ճիշտ եմ հիշում, դուք թղթերի հետ կապված էլ, չէ, խնդիր ունեիք, ես այդպես եմ հիշում, ինչ որ թղթեր, փաստաթղթերի դա էլ ներկա։ Այո, դե մի ասենք մինչև մի ես ասենք իմ երեխուն չեմ ճանաչա անհայտ կորած։ Դադանով չեմ ճանաչա ու 6 տարի անցա ոչ մի հատ սոցիալական Այսինքն ձեզ մասունք են ցույց տվել, դուք հրաժարվել եք։ Սաղ իրանց հեքիաթներն է, իմ երեխան ան զովերերը ոնց էլ անհայտ է։ Ես օրվանից սաղ տեղյակ են, գիտեն իմ երեխու պատմությունը։ Այսինքն այդ տեսանյութը, տեսանյութ են ձեզ ուղարկել։ Հա, դե էդի կա, լրիվ ամեն ինչ, այնքան փաստեր ունեմ, որ էլ չասած։ Այսինքն դուք մտածում եք, որ գերեվարված է։ Այո, իրանք հանձնել են ու չեն ուզում պարզեն։ Ինչ որ բան էիք ասում։ Եվրոդատարանի միջնորդություն էլ կա իմ տղայի։ մենք դատը շահած ենք, որ գերի եք տարել էս մարդուն եւ իրա նման էլի մի 30 քանի հոգու Տիգրան իմ տղեն, բայց ոչ մի արձագանք չկա հակառակորդից, իրանք էլ բերանները ձգի նման ջուր առած նստած են։ Իսկ 6 տարի անց է, ո՞վ է գարանտիա տալիս, հա տարել են, բա ուր է այդ մարդը, ինչ են արել, ումից ենք ուզում, իրանք մեր հետ գիտեք երբ են շփվում, քուր ջան, երբ որ մենք ենք գալիս իրանց դուռը ծեծում, իրանք մեզնով երբեք էլ չեն հետաքրքրում։ Ես ներողություն եմ Մեր երեխեքով են հետաքրքրում։ Ներողություն եմ խնդրում այն արտահայտությունների համար, որ կհնչեցնեմ, բայց սա քաղաքական դիսկուրսում է։ Ինչպես եք վերաբերում նրան, որ օրինակ տեսնում եք տժժացող իշխանավորների, որոնց վրա այս ամեն ինչի պատասխանատվությունն է առնվազն։ Ինֆարկտ եմ ապրում։ Լալու բան է, իրանք խնդում են, ինչի վրա են պարում, ուրախանալու առիթ ունեն, ուրախանալու առիթ ունեն, դե թող ազգովի ուրախանան, եթե ունեն։ Բան չեմ պարզում, մի հատ էլ իրանք ուրախանում են։ Անում են ինչ որ ինքը իր գրքի մեջ է գրել։ Մեր լրագրողը շատ լավ ասաց, տժժացող ինչ որ այս ողբի վրա խրախճան։ Նույնը հենց հիմա ինքը անում են ինչ որ, այսինքն ինքը անում են ինչ որ 10 տարի առաջ երևի այդ գիրքը գրել։ Ամեն ինչի վրա էլ տժժում են իրանք։ Առանց ամաչելու։ Մի բան, եթե ֆարսի վրա է կառուցված, դենց էլ պետք է լինի։